Առանց ուտելիքի կարստա 20-30 օր ապրես, 40-ըլ կարաս։ Անավանդ, չնայած ես խորս չեմ տալի 40 օրած օր եր, երբեք մի պահեք, չոր կամ ջրով դա պետք չի, որովհետև դա պետք է հատուկ հատու, աստուց կոչում ունենաս, որ դա անես։ Ա դրաမှာ ասենք, ស្տեղ օրինակա, որ, որ Հիսուսը ուտելիքից ոմեր պահել, այսինքն կստնուն չեր օգտագործում, եւ 40 օրը որ լրացավ, ինչքան որ вороշել էր պահի, ինքը չцаրավեց, սովեց։ Աոնակ մարդը եթե միշապատ հաց չի ուտում, որ ճիշտ ta ասեմ, արդեն դժվարել է հաց ուտելը։ Այնքան դժվար է գնում, բայց ա, ավելի շատ ջուր էս ուտում, մենակ ջուր, ուշկումիդ կդ մենակ ջուրն է։ Երբ որ ջուր չես խմել ու հաց չես կերել, չէ, առաջինը մենակ ուզում է ջուր գա, որովհետև ամբողջ ներսը չորանում վառվում է։ Դրա համարստեղ Հիսուսը ջրով ծոմ էր բաღում, այսինքն ջուր խում էր, բայց հաց չեր ուտում։ Սա ջրով ծոմնակ առաջ օրինակի համար 3 օր, 5 օր, բայց սկսի միշտ մի օրվանից, հա հորսնական բաներ մի արա, մի օրով վերցրու, եթե կարողանաս, հետո մի ուրիշ անգամ 3 օր, հետո 5 օր եւ այլն։ Շատ-շատ պետք է ջրով ծոմปահել հյութերով, հա։ Ես ընկեր ունեմ, որ ինքնուկինը ունի անցած տարի երևի, թե նախածած տարի երևի տարվա մեջ երևի, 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 երևի մի 5 անգամ մի ամսով ջրով ծոմեին, ոչ մի բան չեն ուտում ամուսիններով միամսով, 20 օրով, 40 օրով, տարբեր, այսինքն, բայց դե դա պետք չի անել, եթե Աստուս կոչում չունես, Աստուս ինչ որ հատուկ ուղերձ չունես, հա կոկյանքի համար է դա անելու։ Երորդը, ինչպես ի ծոմ, կա, դա 4 ծոմ, նա, այսինքն առանց ջրի, առանց հացի։ Մենք դրա օրինակներ ունենք, մի հատ կկարդամ ես երկրորդ օրինաց 9-րդ գլխի 9-րդ խոսքը։ Մովսեսը barthանում է Աստծո, մոտ գրած է եւ երբ որ ես վեր եလာ Սարը, որ առնեմ քարի տախտակները, տախտակները այն ուխտի, որ Յահվեն արավ ձեր հետ եւ Սարումը մնացի 40 օր, 40 գիշեր ոչ հաց կերա, ոչ ջուր խմեցի։ Տեսնու՞մ եք, ոչ հաց կերա, ոչ ջուր խմեցի։ Ինքը 40 օր ծոմpaեց։ Հետո Իսրայելի ժողովուրդը միախմախություն এলি արեցին, ինչպես მის ժղայնացրեցին։ Մոսեսը իջավ, տախտակները ջարդեց, աստված նորից կանչեց, այս բartzացի վերև 10 պատվիրանները ջարդեց, բartzացավ վերև եւ 10 խոսքում գրացա առաջով պես՝ Բայրեն կայ Օվայ առաջ։ 40 օր, 40 դիճեր, ոչ հաց կերա, ոչ ջուր խմեցի։ Ձեր գործած բոլոր մեղքերի համար, որ չարություն արեցիք։ Տiroջ առաջ նրան բարկացնելու համար։ Դեսեք, մի գլխի մեջ երկու անգամ ասում ա որ երկու անգամ 40 օր չոր ծոմապալ, ոչ հացագերել, ոչ ջուր ախմել։ Սա մարդկորեն հնարավոր չի, սիրելներս։ Բարձ ասեմ ձեզ։ Եթե 40 օր պահես ուս կենթանի մնաս, օրգանիզմը չի մնա, այնտեղ օրգանիզմ չի լինի։ Ստամոքսը մի քանի օր հետո սկսմա, եթե ջուր չլինում սկսմա սխալ բաներ լինել իր հետ։ Բայց մենք պիտի հասկանանք, որ որտեղեր մոֆսեսը ապարկած։ Տiroշ ներկայության մեջ։ Ինքը երբնականի դաշտում էր, դրա համար ինքը կարացավ այդ ամեն ինչի մեջով անցնի։ Գեղյանն էլ մի անգամ վերկացավ կերավ 40 օր գնաց։ Այսինքն մենք եկեք չխառնենք երբնականի դաշտը։ Եթե դու որոշում ես ձոն պահել դա քո որոշումն է դրա համար հանկարծ تنس მე ես մարտի գիտեմ որ ասենք 15-20 օրтен 4 ծոմ եմ པահել ոչած որ ուզեցել եմ ըտեն պահեն մի քանի օր հետո ստամոքսը մանը շարքից դուսա եկի դրա համար պահելուց 4 ծոմը մաքսիմումը կարելի է 3 կոր հա 3 կորն ու 1-1 որ արդեն մի 10 անգամ 3 կոր պահած ես կարաս մի քիչ էլ ավել փորձես բայց ոչ մի շաբաթ երկու շաբաթ ես խորուր չեմ տալի եթե ստամոքսի խնդիր ունես աղիների խնդիր ունես ահա առած 4-ում չփայես, ջրով պահես կամ մասնակի պահես իր ներս։ Իմ նպատակը չի, որ ինչ որ մեկը ինչ որ տրագեդիայի մեջ ընկնի, հա։ Տեսեք Եստերի մեջ գրածა Եստերի 4-ի 10-ը 16-ում, երբ որ խնդիր ունենին Իսրայել ժողովուրդը, Համան ուզում էր բոլորին կոտորել։ Գնա ժողովրդին, ասմա, ժողովի Շուշանում գտնվող բոլոր հрьяաներին, Եստերն ասմա իր մոր քույրի տղային։ Եվ ծոմ պահեք իմ համար 3 օր գիշեր եւ ցերեկ, ոչ գերեք եւ ոչ խմեք։ 4 ծոմ, ոչ գերեկ, ոչ խմեք։ Եվ ես եւ իմ աղախիններն էլ այդպես ծոմենք պահելու։ Այնուհետեւ թակամորի մոտ պիտի գնամ, թե օրենք չէ, եւ եթե կմեռնեմ, թող մեռնեմ։ Այն ժամանակ մուրք են գնաց եւ այն ամենի համեմատ արեց, որ ես դեր իրան պատվիրել էր։ Դես է պողոսի նման, իրանք է 3 օր ոչ գերան, ոչ խմեցին։ 3 օր, այսինքն երորյա 4 ծոմ էր, հա։ 4 ծոմը ընդհանրապես խորտամ ովքեր որ չեն վերցրել, խորտ կտամ սկսես, դա շատ զորավոր է։ Սկսես, բայց որ պիսիք էս հեշտ լինի, այսօր 2 ժամը 6-ից վերցեցիր ծոմ, էլ ոչ մի բան չես ուտում։ Մինչե՞